ականք վիժվածք, ինչու է մեր արտաքին պետական պարտքը 13 միլիարդ 666 միլիոն դոլար դարձել հոկտեմբեր ամսվա տվյալներով։ Եվ ինչու է եւս 718 միլիոն դոլար նոր պետական պարտք փորձում ավելացնել մինչև տարեվերջ։ Եթե մեր տնտեսական աճը այդքան շատ է, ինչու է 600 միլիարդ դրամ մեր պետբյուջեի դեֆիցիտը կազմել։ Այն դեպքում, որ դու 5%-ով կրճատել ես պաշտպանական ծախսերը, մինչդեռ Ադրբեջանը 21%-ով ավելացրել է։ Ժողովուրդ, այս տականքը, այս դավաճան Նիկոլը դիտավորյալ մեր բանակը իջեցրել է մարտունակության այնպիսի աստիճանի, որ մենք 129-րդն է մարտունակության բանակն ենք, այսինքն մենք չենք կարող մեր երկիրը, բնակչին, հային պաշտպանել։